Հարգելի գործընկերներ, հիմնական զեկուցողի կողմից ձեզ ներկայացվեց ժամկետային զինվորական կամ այլընտրանքային ծառայության հերթական զորակոչից, վարժական հավաքից կամ զորավաքային զորակոչից խուսափած անձանց նկատմամբ հանամաներում հայտարարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Անդրադարձ կատարեմ սահմանված կարգի խախտմամբ պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիներին վերաբերող նախկին օրենքին, որում 2003-ին ընդունվելուց ի վեր շուրջ 11 անգամ կատարվել էին փոփոխություններ և լրացումներ։ Սակայն 2019 թվականից հայտարարվեց, որ այդ կարգավորումը այլևս չի կարող գործել և պետք է վերջնական լուծում տրվի խնդրին։ Նախքան համաներմանը վերաբերող նախագծի մասին խոսելը հիշեցնեմ նաև, որ դեռևս պատերազմից առաջ Մխիթար Հարապետյանի, Արման Բաբաջյանի և իմ կողմից հեղինակվել էր զինվորական ծառայության և զին ծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին, հանրային ծառայության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթերը, որը բավականին լուրջ խստացումներ էր նախատեսում այն դեպքերում, երբ ծնողները, չգիտակցելով պետության առջև դրված անվտանգային խնդիրները, իրենց զորակոչային տարիքի երեխաներին փորձում էին ամեն գնով երկրից հեռացնել, և փաստորեն այս քայլը իրավական վերևէ լուրջ հետևանք չէր ունենում։ Ես ասեմ ձեզ, որ այս նախագիծը մենք շրջանառությունից ժամանակորպես հանեցինք և անպայման կանդրադառնանք այս խնդրին համաներումից հետո, երբ որ այս պրոցեսը կհասնի իր ավարտին։ Ես կհիմնավորեմ, թե ինչու ենք այդ քայլերի հաջորդականությունը փոխել։ Պատերազմից հետո, այնուամենայնիվ, պատկերը փոխվեց։ Հստակ գիտակցելով, որ արդ երկրում գտնվող բազմաթիվ հայ երիտասարդներ պատերազմի ընթացքում չկարողացան վերադառնալ հայրենիք և իրենց աջակցությունը ցուցաբերել պետությանը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը մարդասիրական սկզբունքներից ելնելով նախաձեռնեց մինչև 2020 թվականի սեպտեմբերի 26-ը ներառյալ 27 տարին լրացած շարքային և 35 տարին լրացած պահեստազորի սպայական կազմերի պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից, ինչպեր նաև հայտարված վարժական հավաքից և զորահավաքային զորակոչից խուսափած անձանց նկատմամբ համարելում հայտարարելու գործընթացը, որով փաստորեն տարբեր պատճառներով հայրենիքից այդքան տարիներ բացակայած երիտասարդներին բացառիկ հնարավորություն է տրվում վերադառնալ և հետպատերազմյան շրջանում իրենց ներդրում ունենալ Հայաստանի Հանրապետության տնտեսական, սոցիալական ու մշակութային ոլորտների զարգացման գործում։ Վստահ եմ, որ շատ երիտասարդներ արտերկրում գտնվելու տարիներին ստացել են հրաշալի կրթություն, ունեն ինտելեկտուալ պոտենցիալ, գիտական հզոր միտք, որոնք ցանկանում են ծառայեցնել Հայաստանի Հանրապետությանը և նրանց օր առաջ պետք է դա անել հնարավորություն տալու միջոցով։ Նշեմ, որ օրենքի մշակման ընթացքում տեղի ունեցել բազմաթիվ քննարկումներ թե ազգային ժողովի, թե շահագրգ պետական գերատեսչությունների ներկայացուցիչների մասնակցությամբ, հանձինս պաշտպանության և արտադրության նախարարությունների, Հայաստանի Հանրապետության դատախազության, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակի, հատուկ քնչական ծառայության և այլ մարմինների իրավական առումով առավելագույնս ճշգրիտ նախաձեռնություն ներկայացնելու նպատակով։ Նախագիծը քննարկվել է ազգային ժողովի պաշտպանության և անտարկության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում և միաձայն ընդունվել է առաջին ընթերցմամբ։ Ելնելով վերանշված հիմնավորումներից, առաջարկում եմ ազգային ժողովին կողմ քվեարկել նախագծին և ամեն կերպ խրախուսել մեր երիտասարդներին վերադառնալ Հայաստան ու իրենց մասնակցություն ունենալ պատերազմից հետո մեր երկրի վերականգնման գործընթացին և նաև դառնալ մեր երկիր համար շատ կարևոր մոբիլիզացիոն ռեսուրս, որը հետագայում բանակի ռեֆորմների շրջանակում լավագույնս կօգտագործվի և դրանից է կախված ռեբորների որակի մեջ ընդգրկել բոլոր նրանց, ովքեր ունեն հայրենիքի նկատմամբ պարտքի զգացում և պետությունը այս հումանիտար մարդասիրական այս նախաձեռնությամբ ըստեղության հնարավորություն է տալիս նաև տարիների ընթացքում Հայաստանից դուրս եկած և շատ դեպքերում ծնողների որոշման արդյունքում Հայաստանից դուրս եկած մեր հայրենակիցներին վերադառնալ, իսկ դրանից հետո բնականաբար այն խստացումները, պարոն Սարգսյան,
դուք շատ լավ գիտեք, որ այդ խստացումների մեջ կան նաև առաջարկներ, որտեղ այդ կարիքները, որտեղ կան մարդիկ, որոնք չեն կարող գալ, նաև իրենց ֆինանսական հնարավորությունները պետք է ներդնեն մեր հայտարարված պրոֆեսիոնալ բանակի կառույցների ձևավորման խնդրի շրջանակներում։ Խնդրում եմ կողք փերկեք, սա շատ կարևոր է հետպատերազմյան Հայաստանում, ոչ թե բաժանարար գծերը հանելու, որտեղ սա մեկ տարվա խնդիր չի, սա շատ տարիներ հերթականության փոխանցել են, այ անարդարության սկզբունք եղել է այդ ամեն տարի ինչ-որ չնչին գումարի շնորհիվ խուսափածներին այսպես արտոնություն տալու մեջ։ Հիմա սրանով մենք կավարտենք այս փուլը և դրանից հետո կանցնենք այն խնդրի լուծմանը, որով խոչընդոտներ իրական կստեղծենք առուզ ավակներին Հայաստանից հանելու ծնողների ցանկություններին։ Շնորհակալություն։